Ողջույն ձեզ, քույրեր եւ եղբայրներ։ Ես, գեներալ-մայոր Արշակ Կարապետյանս, այսօր որոշեցի դիմեմ մեր Սուրբ Էջմիածնի քաղաքացիներին, ամբողջ հայության հավատքի մայրաքաղաքի ներկայացուցիչներին։ Ես դիմում եմ ձեզ։ Այսօր դուք պետք է շարունակեք մեր գյումրեցիների արած քայլերը այդ քներին, քպեին հեռացնելու մեր կյանքից, մեր ամենօրյա կյանքից։ Հանուն նրա, որ մեր ժողովուրդը ապրի խաղաղ, որ մեկս մեկի հետ լինենք համերաշխ, որ մեր ժողովրդին չպարկասնեն ասֆալտին, որ մեր ժողովրդի գլխին դրոշակով մուրճը չպահեն։ Մենք, չնայած որ զինվորականներ ենք, բայց մենք դեմ ենք դիկտատուրային, մենք ուզում ենք, որ հայ-հային հարգի, մենք ուզում ենք, որ մեր քաղաքներում լինեն բարեկարգ փողոցներ, մենք ուզում ենք, որ ձեր տները տաք լինի ձմեռը, մենք ուզում ենք, որ ձեր սեղանին հաց ու ջուր լինի, մենք ուզում ենք, որ հայը լինի հպարտ, մենք ուզում ենք, որ մենք մեր գլուխներս բարձր պահենք, մենք չենք ուզում լինել խոպանչի ազգ, մենք 2 միլիոն ենք և իրավունք չունենք մեր երկրում վատ ապրենք, հարգելի վաղաշապատցիներ, չնայած նրան, որ դա երկրորդ մեր համայնքն է, որտեղ գնում ենք քվեարկություն, մենք Գյումրիում հաղթեցինք այդ ՔՊ-ին, բայց ձեր ընտրությունը շատ կարևոր է, այսօրվա ձեր ընտրությունը ունի համահայկական նշանակություն, մենք պետք է այդ ՔՊ-ին ցույց տանք իր տեղը, մենք համահայկական ճակատ կուսակցությունս, լինելով զինվորականներ, մենք գալիս ենք, ես գեներալ Արշակ Կարապետյանս, ոնց հրաման եմ տվել, կրակել, երբ որ հակառակորդը առաջ է գալիս, հիմա որպես գեներալ պահանջում եմ գնալ ընտրության, չընտրել այդ ՔՊ-ին, հաշվեք հրաման, ընտրեք մեզ, համահայկական ճակատ կուսակցության զինվորական սպաներին, դիպուկահար աղջիկներին, որոնք կռվել են, որոնք պաշտպանել են և այսօր ուզում են շարունակեն ծառայել ձեզ, որ ձեր կյանքը լավ լինի, որ չվախենանք խոսենք, քվեարկեք համար 2 համահայկական ճակատ կուսակցության համար, դնելով հաղթանակի նշանը, կեցցե Հայաստանի Հանրապետությունը, կեցցե մեր հայրենիքը, կեցցե Արարատը և Մասիսը, կեցցե Եռագույնը, կեցցե մեր պատմությունը, հանուն մեր պապերի, վռնդենք դրանց, վասն հայրենաց, ուժ, արդարություն և զարգացում, շնորհակալություն։